մենք բոլորս ուզում ենք խաղաղություն, բայց կա ժամանակ խաղաղության եւ կա ժամանակ պատերազմի։ Եվ հիմա պատերազմի ժամանակա բոլորիս համար, բայց ոչ թե պատերազմի հանուն ինչ-որ նույնիսկ հողակտորի, նույնիսկ ինչ-որ նյութական բանի, այլ հանուն ճշմարտության, որը ինքը Հիսուս Քրիստոսը։ Ճշմարտությունը չես ծրի, չես կարող ավելացնել ճշմարտության վրա կամ պակասացնել ինչ-որ բան։ Եվ Աստվածաշնչում կան այսպիսի խոսքեր, որ նրանք հաղթեցին Գառնուկի արյունով, իրենց դավանության խոսքով, իսկ մեր դավանությունն է, որ մենք հաղթելու ենք, մենք հաղթելու ենք, չնայած ամեն բան շարունակվում է դեռ, եւ որ իրենց կյանքերը չսիրեցին մինչև հիմա։ Ես կոչ եմ անում լինել նորից միասնական, ամեն մեկս մեր տեղում, ուղղակի քննենք մեր սրտերը, որ ոչ ոք չկարևորվի, ես հիմա նույնիսկ չեի ուզում խոսել, չկարևորվի, իրա փառքը չփնտրի, փիարչանի իրան եւ ուրիշներին մահվան եւ հուսահատության լուրեր չտարածի, որովհետեւ մենք գնում ենք դեպի հաղթանակ եւ հաղթելու ենք։ Սա քրիստոնյա աշխարհի պատերազմն է, սա մեկ քրիստոնյայի պատերազմը ընդդեմ գազանի, ընդդեմ տմարտության, ընդդեմ աչարության։ Գիտեք, երեք չէ առաջի օրը եւ մենք հիմա աշխատում ենք երեխաների հետ, որոնք կարիք ունեն ուղղակի ապրելու որպես երեխա, երեխային չես կարող բացատրել, չնայած իրենք նայում են ներկայացում, իրենք թրվրում են, պարում են, բայց իրենց աչքերում խորը այդ հայի տխրությունն է, հոգու տխրությունը, որը ոչ մի բանով չես կարող փոխել։ Եվ իրենց հետ ընդամեն այդքան շատ երեխաների մեջ վաղ գնալու ենք 200 հոգու համար, մեծ խումբ էր, ընդամենը մեկ տղամարդ էր, որը հենց նախորդ օրն էր գտել իր մեծ ընտանիքին, ասեց մենք 7 նաֆար ենք, ես անթատ բերում եմ ընտանիքներ, բայց իմ ոնց կորցրել էի, ու նայեցի տարբեր, ահել, ջահել, տղաներ, աղջիկներ, 7 հոգի եւ միակ տղամարդներ հպարտ, ոնց որ բոլորը կանայք էին ու երեխաներ հպարտ կանգնած էր, էլ ինքն էլ էր պատերազմում, ու ես մտեցա իրեն, գուցե այս բառերը պետք չի ասել, բայց ես այնքան կուզենայի, որ ամբողջ աշխարհը լսեր, ես մտեցա իրեն ու հարցրեցի, ես քեզ ուղղակի մի հարց եմ տալիս, սրտից սիրտ ճշմարտությունը ինձ ասա, Արցախից եկած, գիտեք, խմբեր են, ինքն այդ ասեց, դու՞ր այդ քո հարցը, ասեցի, դու ինձ մի բան ասա, եթե այստեղ նստած լինեին ադրբեջանցի մանուկներ, մենք ինչ կանեինք, եւ ինքը առանց մտածելու պատասխանեց, կուտացնեինք, կխմացնեինք, կպահպանեինք եւ կասեինք, մենք ձեզ լավ կդաստիարակենք, որ դուք մարդ դառնաք, որ դուք ապաշխարեք, որ դուք դառնաք մարդ արարածներ, այն մարդը, որը ստեղծվել է Աստծո կողմից։ Ինքը չի ստեղծվել գազան, ինքը չի գնում սպանելու, բայց մենք հիմա պատերազմում ենք, մեր երեխաները, մեր երիտասարդները ամեն օր, ամեն պահ մենք լուրեր ենք լսում թե վիրավորների մասին, թե գնացած մեր որդիների մասին, այո, մենք անաչար ենք, մենք չենք ասում, սա իմ որդին է, իսկ սա իմ հարևանի որդին է, ես ինքս որդի եմ ուղարկել երկինք, ես չեմ ասում կորցրել, որտեւ նրանք չեն կորելու, մենք պիտի ուղղակի լինենք սթափ, զգոն, հավաքված եւ նայենք վերև, վերև, որովհետեւ մենք հավիտենականության համար, հավիտենության համար ստեղծված ազգ ենք, մենք չենք կորելու, մենք չենք ջնջվելու, մենք ապրելու ենք եւ հաղթելու ենք։ Չեմ ուզում պատմել, թե իմ ուսանողները, թե երիտասարդները ահել ու ջահելներ, նրանք, որոնք ոչինչ չունեն, իրենց չունեցածից ոնց են հիմա բերում, տալիս, օգնում, հանում այդ դժվար վիճակից նրանց, ովքեր հիմա ուղակի փշրված են եւ մոխրացած, նրանց մեջ նայում ես ու ամբողջ հայացքը դեպի իրանց հողն է, այդ հողը մերն է եւ ինքը լինելու է, ինքը լինելու է, մենք ապրելու ենք, մենք հաղթելու ենք, ուժեղ եղեք. Thank you.